Բարև ձեզ, մերսի շատ, ես անձամբ ծանոթ եմ Եղիշե Մելիքյանի հետ, իր այդ կապ եմ հաստատել, հանդիպեցինք, պայմանավորվեցինք և տեղափոխվեցի ստեղ։ Հայաստանի առաջնությունը նայել եմ, բոլոր խաղերը չէ, բայց հիմնականում նայում էի, ավելի զարգացել է Հայաստանի առաջնությունը, ավելի ուժեղ են թիմերը դարել, այն ժամանակ ավելի քիչ էին թիմերը, ավելի շատ էր ոնց որ ուժեղ թիմերի շանսերը, հիմա չես կարա ասես, որ թիմը որ թիմի դեմ ոնց կխաղա, էլի։ Մարզավիճակը վերջացրել եմ մի ամիս առաջ, եկել եմ Ղազախստանից, այնտեղ բոլոր խաղերը խաղացել եմ, այստեղ եկել եմ Արցակուրթի մեջ եմ եղել, բայց այնտեղ բոլոր խաղերը խաղացել եմ։ Փյունիկի դեմ ամենահիշարժանը երևի թե Ալաշկերտով, որ խաղացինք 1-0 հաղթեցինք, ես գոլը խփեցի, երևի թե էդի։ Երկրպագուներին կցանկանամ, որ միշտ լինեն մեր կողքին, թե դժվարությունների պահին, թե հաղթանակների պահին, և մենք մեր խաղով կուրախացնենք նրանց։